Թուրքիայի ազգերի ժողովրդավարության կոնգրես կազմակերպությունը 3 բողոքի ակցիա է կազմակերպել ընդդեմ Սամաթյա թաղամասում հայկանանց հանդեպ տեղի ունեցած բռնարարքների։ Ինչպես տեղեկացնում է ԱԿՕՍ-ը, ցուցարարները քայլել են մինչև Սամաթյայի կենտրոն։ Հայ հարևանից ձեռքմի դուր ատելությունը ձեզ, մարդկությունը մեզ կարգախոսներով ցույցին միացել են նաև քրդական խաղաղություն և ժողովրդավարություն կուսակցությունից խորհրդարանի պատգամավոր Սեհաբաթ Թունջելը Էրթուղլուր Քյուրքչուն։ Սամաթյայի բնակիչներից շատերը պատուհանների մոտ լույսեր են վառել և ծափահարություններով աջակցել քայլերթի մասնակիցներին, որոնք ծաղիկներ են թողել սպանված հայու հումարիցա Քյուրքչուքի տան մոտ։ Սամաթյայի կենտրոնում ելույթ է ունեցել Թուրքիայի խորհրդարանի մարդու իրավունքների ուսումնասիրության հանձնաժողովի անդամ Էրթուղրուլ Քյուրքչուն, ով ընդգծել է, որ հարձակումները տեղի են ունեցել ազգային խտրականության հողի վրա։ Պատգամավոր Սեհաբաթ Թունջելը մեղադրել է կառավարությանը, ասելով, որ «մեկ ազգ, մեկ լեզու, մեկ կրոն» կարգախոսն առաջ քաշելով ատելության լեզու ստեղծեցիք։ Ակտիվիստ Ահմեդ Սայմադենը նշել է, որ հարձակումները միմյանց շատ նման են, դրանք իրականացվում են հայոց ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ և հայերի դեմ ուղղված առաջին բռնարարքները չեն։